Շնորհակալ եմ նաև բոլորի մասնակցության համար։ Շնորհակալ եմ ապագա հայկական նախաձեռնությանը, ղեկավարությանը եւ հիմնադիրներին Արցախից այսպիսի մեկնարկ տալու համար, քանի որ բոլորս ցանկանում ենք, ինչպես պարոն Ապուտոնյանն էր նշել, որ շատ-շատ խնդիրների լուծումներ կարող են տրվել Արցախից կամ Արցախի շուրջ։ Եվ այս առումով առաջիկայում ես պատրաստվում եմ ավելի մանրամասն հրապարակումով, հոդվածով ներկայացնել իմ պատկերացումները եւ ներկայի եւ ապագայի շուրջ, բայց դա ձևակերպում եմ հակիրճ Արցախի բացառիկությունը հայության համար այս ձևակերպմամբ, եւ այդ բացառիկությունը իր յուրահատուկ հիմքերը ունի եւ պատմության մեջ, եւ նաեւ ներկայում ու ապագայում կարող է ունենալ, ու Արցախի ապագայի հիմնական ուղղությունները, հենասյունները իմ պատկերացմամբ 7 հիմնական ուղղություններ են կամ հենասյուններ են։ Դրանք են կայուն անվտանգությունը, աճող ժողովրդագրությունը, զարգացող տնտեսությունը, որակյալ կրթությունը, արդյունավետ կառավարումը, ազգային գաղափարախոսությունը կամ արժեհամակարգը եւ պրագմատիկ միջազգային հարաբերությունները։ Եվ իմ պատկերացմամբ սրանք առնչվում են նաև Հայաստանի Հանրապետության ապագային, եւ այստեղ ժողովրդագրությունը երկարաժամկետ ռազմավարական ուղություններից մեկն է։ Եվ այս առումով պատերազմից հետո որոշակի լուծումներ մեր կողմից, Արցախի կառավարության կողմից տրվել են, բայց դրանք եղել են կարճաժամկետ, ավելի շատ օպերատիվ խնդիրներ լուծելուն միտված։ Հիմա արդեն վերջին ամիսներին սկսել ենք որոշակի աշխատանքներ ժողովրդագրության, ռազմավարության մշակման եւ իրականացման ուղղությամբ։ Եվ կարող եմ ասել, որ այս ֆորումը հենց ճիշտ ժամանակին է եւ ճիշտ ձևաչափով է, որպեսզի լրացուցիչ ներգրավվածություն մենք ունենանք բոլոր կարող ուժերի, բոլոր շահագրգիռ եւ սրտացավ անձանց, ու փորձենք համատեղ այդ ռազմավարությունը մշակել եւ իրականացնել։ Եվ այստեղ մեր առականությունը, պրոֆեսիոնալիզմը կարևոր չափանիշներից են, որոնք պետք է մենք մեր ռազմավարության հիմքում դնենք։ Եվ շատ ուրախ կլինենք մենք այս ֆորումի բոլոր արդյունքները համատեղ ամփոփել, հասկանալ, թե ինչ խորհուրդներ, ինչ առաջարկներ եւ ինչ լուծումներ են տրվում այս ֆորումի բոլոր մասնակիցների կողմից, քանի որ երկու հիմնական չափում կա ժողովրդագրության մեջ։ Մեկը ավելի շատ հաստատուն տվյալներն են, հաստատուն պայմաններն են, եւ երկրորդը ընկալումներն են, որոնք ակաս կարևոր չեն հաստատուն տվյալների համեմատ, քանի որ մարդկանց վարկը, ժողովրդի վարկը ձևավորվում է ընկալումների հիման վրա։ Եվ շատ կարևոր է գաղափարախոսական արժեհամակարգային ընկալումների վրա ձևավորել երկարաժամկետ ժողովրդագրության ռազմավարությունը։ Այս տեսանկյունից իմ պատկերացմամբ 4 հիմնական ուղղությունները ժողովրդագրության մեջ անվտանգություն, սոցիալ-տնտեսական ուղղություն, առողջապահություն եւ գաղափարախոսական կամ արժեհամակարգային ուղղություններ, բոլոր 4-ն էլ ընկալումների հետ առնչվում են։ Այնպես որ իմ պատկերացմամբ եւ մեծ հույս ունեմ, որ այս ֆորումի արդյունքները շատ լուրջ ներդրում են լինելու մեր երկարաժամկետ ռազմավարության մշակման եւ իրագործման մեջ, եւ շատ ուրախ ու շնորհակալ կլինեմ, եթե բոլորդ հետագայում ձեր մասնակցությունը ունենաք այդ առումով։ Շնորհակալ